Հավկիտն առաջիկայում չի ցանկանա հնարավորին նույնիսկ գնի նվազում, քանի որ արտադրության ծավալներն աստիճանաբար ավելանում են, համոզված է թռչնաբույծների միության նախագահը։ Գնաբարձացումը, որ տեղի ա ունեցել, արդեն կանխել ենք եւ առաջիկայում ես ձեզ համոզված եմ ասում, գնաբարձացում շարունակում չի լինելու։ Եվ նույնիսկ հնարավոր է, որ այս կայունացումը բերի նաեւ գների որոշակի իջեցման։ Թե որքան կնվազի ձվիգինը, թռչնաբույծների միության նախագահը դժվարանում է ասել, կախված է արտարժույթի տատանումից։ Ձվիգ թանկացումն ըստ փորձագետի պայմանավորված է Ռուսաստանում եւ Ուկրաինայում թռչնակերի գնի բարձրացումով։ Պատճառաբանում են, որ նրանք էլ իրանց պաշարներն են կուտակում կապած համավարակի հետ։ Մոտավորապես գնաճը տեղի ունեցավ 35-38%։ Դա լուրջ ազդեցություն էր, որտեղ մեր արտադրանքի եւ մսի եւ ձվի ինքնարժեքում կերային ռեսուրսները կազմում էին 60%։ Հավկիթի գնի բարձրացման վրա ազդել է նաև մայրական կազմի համալրման նպատակով ներկրման ձգձգումը։ Մարտից նոեմբեր թռչնի մայրական հոտը չի թարմացվել, թեև ուշացումով, սակայն հաջողվել է Նիդերլանդներից Հայաստան ներկրել 200,000 գլխաքանակ մայրական կազմ եւ ինկուբացիոն ձու։ Ներկրված գլխաքանակը եւ այդ ինկուբացիոն ձուն, որ ես նշեցի, արդեն դեկտեմբերի սկզբից մտել են ազի տակ։ Այսինքն մենք ավելացրել ենք արտադրական ծավալները գրեթե բոլոր ֆաբրիկաներում։ Ձվիգենի բարձրացմանը նպաստել են նաև առևտրային կազմակերպությունները մոտ 20%-ով բարձրացնելով վերավաճառքի գինը։ Թռչնաֆաբրիկաներից բաց թողնման գինը տատանվում է 58-ից 61 դրամի միջակայքում, մինչդեռ մեկ ձուն շուկայում վաճառվում է 80-ով։ Ձվի պակաս չկա եւ չի լինի նաեւ հունվար-փետրվարին, վստահ է Ստեփանյանը։ Ավելին, այժմ հաշվարկում են գարնան պահանջարկը, որպեսզի երկրում թռչնամսի ու ձվի գնի տատանումներ չլինեն, մասնագետներն առաջարկում են ստեղծել մայրական կազմի թռչնաֆաբրիկաներ ու կերարտադրության ֆերմաներ։ Թռչնակերի տարեկան պահանջարկը 400,000 տոննա է, որի 100,000-ն ապահովում էր Արցախը։ Հիմա արդեն այդ ծավալը չի լինի, ասում է թռչնաբույծների միության նախագահն ու հավելում՝ կերային բազայի ռազմավարական ծրագիրը պատրաստ է, կոնկրետ քայլեր դեռ չկան։ Բավականին շատ է գյուղատնտեսության նշանակության եւ արոտավայրերի քանակը, որոնք չեն օգտագործվում։ Որքան են միայն վարելահողերը 120-140,000 հեկտար է հասնում, իսկ ընդհանուրը մոտ 400,000։ Մեր հաշվարկով, եթե կառավարությունը այդ հողերից մեզ 20,000 հեկտար հատկացնի իր վերահսկողության տակ որոշակի ժամանակահատվածում, նույնիսկ մենք պատրաստ ենք դրա վարձակալությունը տա, առնվազն սկսած 3 տարուց հետո 5 տարի մենք հետո արդեն մենք կսկսենք կամաց-կամաց ինքնաբավ լինել կերային ռեսուրսներին։ Մոտ 3 տարի Հայաստան ձու չի ներկրվում, արտադրանքի տեսանկյունից երկիրը համարվում է ինքնաբավ, սակայն մասնագետներն ասում են, որ առանց կերային արտադրության այս արդյունքը դժվար կլինի պահել։ Վահե Կոստանդյան, Արմեն Անդրեասյան, Լուրեր։